Բարև ձեզ, այսօր ուրախնդիր են ներքաղաքական հիմնարարցերը։ Հյուրընկալել են պատմաբան, հրապարակախոս Հրանտ Տեր-Աբրահամյանին։ Բարև ձեզ, պարոն Տեր-Աբրահամյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ավելի քան 1.5 տարի անց հեղափոխությունից կարելի է միանշանակ ասել մենք ինչ հանգրվանում ենք եւ ուրվագծվում են այն խոստումները կամ դրանց կատարումը մենք տեսնում ենք, որոնք տրվում էին անցած տարվա ապրիլին։ Իսկ հանգրվան ասելով նայած ով ինչ է հասկանում, որովհետեւ հեղափոխությունների համար ընդհանրապես շատ բնական է, որ երբ որ այդ որ իշխանափոխության խնդրի շուրջ միավորվում են շատ տարբեր ուժեր, դա բոլոր հեղափոխություններին է բնորոշ, բոլոր այդպիսի process-ներին է բնորոշ եւ այդ տարբեր ուժերը ունենում են մի նպատակ կոնկրետ, ասենք իշխանություն փոխելու, բայց ձեր ասած հանգրվանների իմաստով, այսինքն մնացած ավելի հեռանկարային նպատակների առումով շատ տարբեր պատկերացումներ կարող են ունենալ, դրա համար շատ դժվար է ասել հանգրվանի, ինչ հանգրվանի հասել ենք նայած թե ու որ խմբի այդ հեղափոխությանը մասնակցած կամ թեկուզ չմասնակցած որ տեսանկյունից եք նայում եւ որպես կանոն հետո արդեն երբ որ այդ հեղափոխությունը իշխանափոխությունը տեղի ունենում հետագայում անընդհատ ճշտումներ են գնում այդ բանի շուրջ էլի բոլոր հեղափոխություններին ինձ թվում է բնորոշ օրինաչափություն է գուցե մի քիչ ասեն շատ համարձակ ընդհանրացում եմ անում բայց կարծես թե այդպես է թե պատմական փորձը նայենք որ նպատակները իրականում թե ինչի համար է տեղ ունեցել հեղափոխությունը, որքան էլ տարօրինակ է, ճշտվում է հենց հետո ընթացքում տարիների ընթացքում, հաճախ 1.5 տարի նույնիսկ շատ քիչ է։ Հիմա դեռ ճշտված էլ չէ։ Ինձ թվում է մինչև վերջ ճշտված չէ։ Օրինակ տեսեք, եթե իմ տեսակետից նայեք, ես կարող եմ իմ տեսակետը ասել, չնայած հեղափոխության շատ ակտիվ մասնակից չեմ եղել, բայց ընդդիմադիր ընդհանրապես նախորդ շարժումներին բոլորին համարյա քիչ թե շատ մասնակցել եմ։ Իմ տեսակետից ամենակարևոր նպատակը պետք է լիներ ընդհանրապես հեղափոխությունը ես պատկերացնել եմ որպես վերանորոգում ինքը այդ վերանորոգչական վերածննդի նման մի մեծ բան պետք է լինի, երբ որ ամբողջ այս ոնց որ պետական ազգային համակարգը իր տարբեր ենթահամակարգերով պետքա վերակառուցվի։ Ոչ թե քանդվի։ Այո, հենց էս է բանը, հենց էս է ուզում շեշտել, որ ոչ թե քանդելու մասին խոսքը պետք է լիներ, այլ որովհետև նախորդում միշտ կարող ես դու առանձնացնել այնպիսի եւ դրական եւ բան, հա, բացասական տարեր։ Դու պետք է բացասական տարերը ժխտելով մի կողմ դնելով դրական ժառանգության վրա հիմնելով վերականգնման, վերածննդի մի process անես։ Մի քիչ абստրակտ է հնչում գուցե ասածս, բայց իրականում սրա տակ շատ կոնկրետ քաղաքական ծրագիր կա։ Բայց տեսնում եք, որ հեղափոխական թիմը այդպես չի իմաստավորում հեղափոխությունը։ Ես չեմ տեսնում առայժմ, որ որևէ շատ կոնկրետ կերպ իմաստավորվի, որտեղ ես դեռևս չեմ տեսնում, որ այդ ասենց ասած հեղափոխական թիմը եւ ընդհանրապես այն համակարգը ոնց որ քաղաքական Հայաստանը կենտրոն համակարգը ընդհանրապես կայացած լինի կայացման process է գնում որտեղ մինչեւ հիմա էլ բավականին ինձ թվում է բազմաշերտ է այդ թիմը որը մենք կոչում ենք իշխող թիմ կամ ավելի լայն հեղափոխական թիմ այն թիմը որը որովհետեւ մի մասը իդեպ հեղափոխության աջակցող ուժերից շատ վաղուց այդ կողմից դուրս է եկել եւ հակառակ դիսկերում է հիմա ասենք նույն այդ վերնատուն կոչված բանում շատ բաներ կան ուժեր եւ անհատներ ներկայացած որոնք այս հեղափոխությանը բավականին մասնակցություն են անգամ Քոչարյանի որոշ աջակիցներ են հրապարակում թեկուզ ոչ շատ sense ասած երևացող դիրքերում բայց եղել են եւ բավականին ակտիվ են եղել այսինքն ես չեմ տեսնում հիմա այն փուլում էլ մենք չենք, երբ որ կա կայացած վերջնականապես կայացած ինչ որ մի հատ թիմ, ուղղություն, որպեսզի մենք նույնիսկ գնահատական տանք, թե որ ուղղությամբ են գնում։ Իսկ դա դեռ process է, որ ազդեցության գործակալներ ամենատարբեր խմբերից, գլոբալիստներ, արևմտամետ, ռուսամետ, չափից դուրս բարձր ձայնով են խոսում այսօր եւ տպավորությունն է, որ իշխանությունը հաճախ բավարար ուժ չունի հակադարձելու նրանց լեգիտիմություն ունի, բայց ինչու չի հակադարձում եւ ընդհանրապես այդ օրակարգերը, որոնք այդ մարգինալների կողմից կարևոր հարց եք բարձրացնում, ինձ թվում է սա ընդհանրապես ոչ միայն Հայաստանին, ընդհանրապես համաշխարհային մի հատ միտում կա, որ մեր տիպի ավելի sense փոքր երկրների ներքին քաղաքականությունը ավելի մանավանդ հետսովետական տարածքում ավելի ու ավելի շատ վերածվի այսպես արտաքին ազդեցության, ոնց որ գործակալների կոչեն կամ ագենտների բախմանը, հա, օրինակ դասական օրինակ կարելի է գուցե համարել Ուկրաինան, որը այդ արդյունքում այդ պետությունը կարելի է ասել փլուզվեց եւ դա իհարկե թիվ 1 մարտահրավերներից է նաեւ մեր քաղաքականության process-ը նոր չի սկսվել եւ հեղափոխությամբ չի սկսվել առնվազն մենք կարող ենք 2016-ից հաշվել մինչեւ այդ էլ միտումները միշտ եղել են բայց մանավանդ երբ որ ասենք լավ հիմա չխորանանք այդ շատ կխորանանք 13-ին էլ է շատ ակտիվ ԵԱՏՄ-ի օրերին հիշում եք ինչքան շատ է քննարկում այդ խնդիրը ամեն դեպքում ինձ թվում է դա դեռ չէր դարձել հիմնական միտում 16 թվից սկսած սկսում է
սպառնալիք արդեն դառնալ որպես հիմնական միտում, իդեպ նույնիսկ վարչապետի մակարդակով Նիկոլ Փաշինյանի մակարդակով այդ մարտահրավերի մասին խոսացվել է, հա, չնայած գիտեք ինչ չպետք է ասել, թեման պետք է բացվեր, ինձ թվում է մի քիչ հետո արդեն իշխող թիմի ներկայացուցիչների կողմից, հաճախ է այդպես, որտեղ ամեն ինչ չի որ պետության կամ չգիտեմ իշխող թիմի ղեկավարը պետք է բացահայտասի, ինքը կարող է ուղղություն տալ, թեման հետո բացվի, բայց թեման հետաքրքիր է որ չի բացվում, ամենից սա շատ կարևոր խնդիրներից է Հայաստանի այսօր եւ սա այնպիսի խնդիր է, համազգային խնդիր է, ամբողջ քաղաքական դաշտին է վերաբերվում, մենք պետք է իսկականից նպատակ, գիտակցված նպատակ պետք է դնենք եւ հասկանանք, որ կան խնդիրներ, որոնք իշխանություն, ընդդիմություն, դիմակայությունից դուրս են եւ վեր են։ Հայաստանը կենտրոն քաղաքական դաշտ ունենալը այդպիսի գերխնդիրներից է եւ հեղափոխության գերխնդիրներից է, որտեղ այն հեղափոխություններն են արդարացվում, որոնց արդյունքում տվյալ երկրների ինքնիշխանության չափը, թեկուզ որոշ այսպես մի քիչ ավելի քաոտիկ չասեմ, բայց турբուլենտ շրջանից դուրս գալով ինքնիշխանության չափը բարձրանում է եւ այն հեղափոխությունները կարող ենք համարել ձախողված, որոնց արդյունքում դա տեղի չունենում։ Հիմա կներես մենք կարող ենք օրինակներ բերել, ասենք տեսեք ռուսական հեղափոխությունը, որը 17 թվականին սկսվեց եւ турբուլենտ շրջան երկիրը ապրեց, բայց արդյունքը եղավ Ռուսաստանի այսպես աննախադեպ միջազգային դերի կշռի վերելքը, որը նույնիսկ ցարական Ռուսաստանը չէր ունեցել, դա վերածվեց, այսինքն հեղափոխությունը սկսվեց առաջին հայացքից թվում է թե այսպես ոչ հակառակ ուղղությամբ, քան ավանդական ռուսական քաղաքականություններ, բայց արդյունքում մենք ստացանք ռուսական ազգային շատ մաքուրել քաղաքականություն, ինձ նոր սովետական միության, նույնը ֆրանսիական հեղափոխությունը ի վերջո վերածվեց Նապոլեոնի կայսրության եւ այլն, հեղափոխությունները հաճախ շատ հակասական ընթացք են ունենում եւ հաջողված կարող ենք համարել այդ հեղափոխությունները, երբ որ ինքնիշխանության չափը կբարձրանա։ Մեր ընդդիմադիր պայքարներում ոչ մեկ անգամ մեր ծայրահեղ ընդդիմադիրները խոսել են անգամ պետության դեմ, այսինքն ոչ միայն գործող իշխանության, այլև տպավորություն եղել, որ Հայաստանի պետությունը որպես այդպեսին այս փուլում չեն ընդունում։ Դուք գիտեք, որ այսօր էլ որոշ խմբեր պահանջում են գնահատական տալ անցած 20 տարվա, այսպես շատ թվաբանական ճշգրտությամբ կառավարմանը կոչելով այն պետության զավթում։ Դուք համաձայն եք նմանատիպ գնահատումների։ Ես ասեմ, որ նույնիսկ այն ժամ ես քանի որ մասնակցել եմ, չգիտեմ, գիտեք, թե չգիտեք, ընդդիմադիր գրեթե բոլոր բաներին, հիմա տեսեք, այն ժամանակ էլ ես չասեմ, որ դա գիտակցված բաժանում է եղել, բայց միտում միշտ եղել է երկու այսպես տեսակետների միջև, հա, երբ որ դու ընդդիմադիր պայքարի մեջ ես մտնում, շատ հեշտ է ինչ որ մի սահման անցնել, երբ որ դու չգիտակցելով իսկ սկսում ես արդեն շղթել նույնիսկ անպետության արժեքը, որի համար իրականում դու պետք է պայքարես, այլ որի դեմ, ոչ թե որի դեմ, հա։ Եւ այստեղ շատ կարեւոր է անկախ նրանից թե որքան արմատական դիրքերից ես դու հանդես գալիս, ես համարում եմ նորմալ է, ընդդիմությունը պետք է արմատական դիրքերից հանդես գա, այլ ոչ թե կիսատ պրատինի, բայց այդ արմատական դիրքը չպետք է երբեք նշանակի, որ դու մոռանում ես, որ պայքարը ընդդիմադիր հանուն պետության է, ոչ թե ընդդեմ պետության, հա։ Եվ իմ համար օրինակ միշտ այսպես է եղել դիրքորոշումը իմ եւ ինպես մտածողների համար, հա, որ Հայաստանը այսպես թե այնպես, ոչ թե ինքը վատ պետություն է, չկայացած պետություն է կամ ինչպես ասում են նույնիսկ զավթված պետություն է, ինքը բավականին կայացած, բավականին լավ մեր ժողովրդի ունեցած ռեսուրսի տեսակետից բավականին այսպես ուժեղ պետություն է, բայց պետք է ել ավելի լավը դարձնել, այսինքն ընդդիմադիր պայքարի հեղափոխության նպատակը պետք է այդ լինի, ոչ թե ժխտողականություն, այլ հիմա այն ինչ որ դուք ասում եք, շատ կոնկրետ խմբի օրակարգ է, որ ասում է պետությունը զավթված է, սա իհարկե աբսուրդ է, Հայաստանի պետությունը որտեղ սա իդեպ, սա ի վերջո անկախության դեմ է խոսում, այսինքն ինչ է նշանակում պետությունը զավթված։ Ով է զավթել պետությունը։ Ով է զավթել Հայաստանի պետությունը։ Հայաստանի պետությունը 91 թվականից հռչակվել է անկախ եւ ինքը անկախ պետություն է իր բոլոր թերություններով հանդերձ, ինքը մեր պետություն է եւ երբեք կեղծված ընտրություններով հանդերձ ինքը մերն է։ Հանդերձ ինքը զավթված պետություն երբեք չի եղել եւ սա շատ կարեւոր հանգրվանային այսպես բան է, սահման է, կետ է։ Եվ ես համենայն դեպս բավականաչափ ուրախ եմ, որ մեր իշխող թիմը ամեն դեպքում չնայած դա 1.5 տարի կա այդ քարոզչությունը, որ պետք է անպայման այսպես ասած չակերտավոր քաղաքական գնահատականը տրվի եւ դրա հետևանքով այսպես պետությունը զավթված հռչակվի, մեր իշխող թիմը որքան էլ ինքը չի ենթարկում կարծես թե ընդհանրապես դա նորմալ է, երբ ամեն հաջորդ իշխանություն, պարոն Տեր-Աբրահամյան, սկսում է քաղաքական գնահատական տալ նախորդին։ Մենք կարծես թե նմանատիպ նախադեպ չենք ունեցել։ Ռոբերտ Քոչարյանը 98-ից հետո ամենաբարձր մակարդակով, այսպես ասենք, քաղաքական գնահատական չտվեց, մի պարզ պատճառով Լևոն Տեր-Պետրոսյանն էր նրան բերել 97 թվականին Հայաստան։ Բայց քարոզչությունը գնաց, իհարկե քարոզչությունը տարիներ շարունակ նույնը նաև Սերժ Սարգսյանի օրոք, բայց առաջին դեմքի մակարդակով մինչև 2007-ին Տեր-Պետրոսյանը չվերադարձավ, չէր ասվում։ Փաշինյանը ոչ միայն գնահատում է Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին, առնվազն երկու ելույթում նա նաև Լևոն Տեր-Պետրոսյանին է բավական կոշտ գնահատել, Միլանի հայտնի ելույթը հիշում եք, չարիք որակեց։
Հիմա հաջորդ իշխանությունն էլ Փաշինյանից հետո նրան է քաղաքական գնահատական տալու եւ մենք հայտնվել ենք ինչ-որ փակ շրջանակի մեջ։ Տեսեք, այդ առանձին խոսքերը մի կողմ ենք թողնում, որովհետեւ այդ երբ որ այդ ուժերը ասում են քաղաքական գնահատական տալ, դուք էլ հասկանում եք դա մի քիչ ավելի լայն բանի մասին է, քան ուղղակի ասենք ինչ որ մի ելույթում 1-2 ասեն գնահատական տալը, դա ավելի համապարփակ process-ի մասին է խոսքը, բայց այստեղ տեսեք ինչն է, ընդհանրապես կա մի հատ բայց իդեպ Փաշինյանի խոսքերը եթե հետևեք ինքը նաև հակադիր բաներել է բավականին հաճախ ասել, օրինակ անցյալ տարվա սեպտեմբերի 21-ի ելույթը իր, երբ որ ինքը անկախության օրվա ելույթ ունեցավ, ինքը գնահատական կարելի ասել տվեց ընդհանուր երրորդ հանրապետությանը եւ այդ բանը միտում է ինքը ոնց որ այդ ելույթով ժխտեց, որ մենք չենք ընդհանրապես ժխտում երրորդ հանրապետության արժեքը, իր դրական կողմերը եւ այլն, այսինքն ինքը այդ ծայրահեղ մոտեցումը ժխտեց։ Մնացած բաները դրանք գիտեք ավելի շատ ընթացիկ ինչ որ քաղաքական ընթացիկ կուրսի փոփոխությունների հետ կապված, ես այդքան շատ լուրջ ուշադրություն դրանց չէի դարձնի, քանի դեռ այդ կոնցեպտուալ բանը պահպանվում է, որ ամեն դեպքում մենք չենք ժխտում ընդհանրապես ժառանգական կապը երրորդ հանրապետության տարբեր շրջանների միջև։ Որոշ չափով դա գիտեք սովետական դեռ ամեն դեպքում ավանդույթ կա, երբ որ սովետական միության մեջ էլ այդպիսի մի քիչ բռնապետական ռեժիմներում շատ հաճախ ամեն հաջորդ իշխանության եկած լիդերը պետք է ցույց տար, որ ինքը ավելի լավն է, ինքնահաստատվի նախորդի հաշվին դա մի քիչ բռնապետական, այսպես կամ ավտորիտար, տոտալիտար համակարգերին բնորոշ բան է, էլի, երբ որ արդեն ավելի այսպես լեգիտիմ եւ ժողովրդավարական, ասենք ասենք հիմքեր է դրվում պետության, դրա կարիքն էլ ոնց որ թե կամած թուլանում է, արդեն դրա կարիքը չկա եւ հուսանք, որ Հայաստանում էլ ի վերջո այդ ուղղությամբ կգնա։ Ամեն դեպքում քարոզչական մակարդակով ես ասեմ 90-ական, այսինքն Ռոբերտ Քոչարյանի իշխանության գալուց հետո իհարկե ամեն դեպքում այդ հակաքարոզչական գիծը նախորդ իշխանության դեմ գնում էր եւ դա բավականին էլի ի վերջո խոսքը նրա մասին չէ, որ նույնիսկ մի քիչ տգեղ գործընթաց էր, դա մի կողմ թողած, որովհետեւ ի վերջո այդ նույն մարդիկ եղել են Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ իշխանություն էին եղել։ Խոսքը դրա մասին, որ դա ինչ որ իր ծայրահեղ դրսևորումներում արդեն պետությանն էր սկսում վնասել, որովհետև երբ որ դու հակաքարոզչություն ես սկսում անել քո անցյալի դեմ, ինչ որ մի հատ սահման կա, օրինակ 90-ականների դեմ հակաքարոզչությունը ի վերջո կարող էր վերածվել անկախության դեմ քարոզչության եւ հաճախ այդպես էլ լինում է։ Կամ Ղարաբաղի դեմ քարոզչություն։ Ղարաբաղի դեմ քարոզչության, Ղարաբաղի շարժման դեմ քարոզչության եւ այլն եւ այդ սահմանը այն ժամանակ էլ հաճախ անցնում։ Հիմա այդ դասը այսօրվա իշխանությունը քաղել է թե ոչ, պարոն Տեր-Աբրահամյան։ Ես չգիտեմ քաղել է թե ոչ, ես ամեն դեպքում կուզենայի, որ իհարկե քանի որ նաեւ իշխանություն են եւ հիմա արդեն դիմություն չեն, ավելի այսպես ամուր դիրքերից են եւ իրենց հանրային լեգիտիմության վրա այս պահին կասկած չկա, իհարկե ես կուզենայի, որ ընդհանրապես ավելի հավասարակշիռ, մտածված եւ այսպես չափված դիրքորոշում լիներ այդ բոլոր հարցերում, որովհետեւ հիմա ընդհանրապես խնդիրը հիմա անդադ անցյալը փորփորելը չէ էլի իսկականից։ Հիմա խնդիրը դեպի ապագան նայելն է եւ իսկականից, որովհետեւ այս խոսքերը չեն որոշելու այս բոլոր գործընթացների, այս ամբողջ պայքարի, այսպես ասած գնահատականը վերջնական գործերն են որոշելու, այսինքն կանցնի, չգիտեմ, եւս 5 տարի եւ 5 տարի անց անկախ նրանից թե ով ինչ է խոսացել անցյալին կամ ներկային կամ ապագային ինչ գնահատական է տրվել կոնկրետ արդյունքներով եւ ես վստահ եմ մեր ժողովուրդն էլ շատ սթափ ժողովուրդ է, շատ իրատեսական ժողովուրդ է, շատ կոնկրետ արդյունքներով դատելու է այս process-ը արդյունք բերես թե չբերես։ Մասին է, հաջորդ ընտրությունների մասին է, իհարկե, որը մեզ ցույց կտա ի վերջո իշխանության պաշտոնավարման արդյունավետությունը։ Ես նկատի չունեի մենակ ընտրությունները, բայց հա, այդ թվում ընտրությունների միջոցով, բայց չափիչը պետք է լինեն ընտրությունները։ Հիմա մի մտավախություն կա, որը մենք պարբերաբար ամեն հաջորդ իշխանության հետ տեսնում ենք, սկսած առաջին նախագահից եւ սկսած ՀՀՇ իշխանությունից։ Հայաստանյան բոլոր կառավարող կուսակցությունները շատ արագ նույն ախտերն են ձեռք բերում, դառնում են նոմենկլատուրային կուսակցություն եւ սկսում են անել նույն սխալները, որոնք իրենք էին դատապարտում ժամանակին, երբ ընդդիմություն էին, չէ՞։ Հիմա դուք տեսնում եք այդ վտանգը քաղաքացիական պայմանագրի իմ քայլի գլխին։ Քաղաքացիական պայմանագրի առումով ես ավելի ճիշտ հակառակ վտանգ կտեսնեի, ճիշտ ասած, որքան էլ զարմանել է, այն իմաստով, որ ի վերջո, ասենք, ավելի մինչև հիմա ես չեմ տեսնում, որ կենտրոնացված քաղաքական թիմ ստեղծված լինի։ Մինչև հիմա մենք տեսնում ենք այնպիսի դրսևորումներ, որ ասենք, չգիտեմ, նույն ֆրակցիայում մարդիկ կան, դեպուտատներ կան, որոնք իրենցով այսպես ներքին ժողովրդավարություն անվան տակ ինչ որ ինքնագլուխ բաներ են անում եւ այլն։ Ես ավելի շուտ կտեսնեի հիմա իշխող թիմի խնդիրը ավելի կենտրոնացնելու իր ջանքերը եւ ընդհանրապես ավելի sense
լավ կազմակերպչական հիմքերի վրա ամեն ինչը դնելու, որտեղ դա երկրին է նաև պետք։ Երկրին ի վերջո պետք է կազմակերպված, առաջնորդող, նաև իշխող ուժ։ Բայց ձեր ասած վտանգի առումով էլ մյուս, այսպես ասած, խնդիրը կա։ Քաղաքական դաշտի ձևավորումը, դա այսպես է մեր հասարակության մեջ, նույն իշխող թիմի մեջ, չգիտեմ, բոլորիս մեջ տարածված է, այնպես որ ինքն իրանով կլինի։ Չէ, դա ինքն իրանով չպետք է լինի, որպեսզի իշխանությունը չունենա, ձեռք չբերի այն աղթերը, որոնք դու նշեցիք, պետք է նորմալ հակաբևեռ ինքը ունենա։ Իսկ այդ նորմալ հակաբևեռն էլ էլի չի կարելի սпасել, որ ինքն իրենով պետք է ստեղծվի։ Քաղաքական դաշտի ձևավորումը պետք է դիտվի, դրվի այդ խնդիրը որպես եւ հեղափոխության, ասենք, չգիտեմ, եւ ընդհանրապես քաղաքականության թիվ 1 խնդիրներից հանրային պահանջ պետք է լինի, ոչ թե իշխանությունը պետք է ձևակերպի դա։ Դա պետք է ներքևից գա, ոչ թե վերևից։ Ներքևից ո՞նց է գալիս։ Ամեն դեպքում քաղաքական գործունեությունը ենթադրում է լուրջ ռեսուրսներ։ Հիմա ինչքան էլ հանրային պահանջ լինի, հանրության մեծ մասը չունի այն ռեսուրսը, որպեսզի ըստ իր հանրային պահանջի ձևավորի մի քանի էնել քաղաքական ուժ։ Պետք է ուրեմն, ես չեմ ասում, քաղաքական այդ դաշտը ձևավորվի կաբինետներում մեկը նստի ինչ որ բան գծի, չէ, տենց պրիմիտիվ բանի մասին չի խոսքը, բայց ինչ որ սահմաններ, ինչ որ պայմաններ պետք է ստեղծվեն, որպեսզի քաղաքական դաշտի եւ նաեւ քաղաքական դաշտի տեսլական պետք է լինի, ինչ ձևի քաղաքական դաշտ է, պետք է լինի Հայաստանակենտրոն, այդտեղ պետք է բացառվեն կենտրոնամետ դիրքերում չպետք է հայտնվեն այդ ձեր ասած մարգինալ արտաքին ազդեցության գործակալները։ Իզմերը ընդհանրապես չպետք է լինեն ինչպես վարչապետն։ Ես ճիշտ ասած հայ տեսակետի կողմնակիցն եմ միշտ եղել, որ այդ իզմերը դա հիմա սա էլ բարդ թեմա է, որ ասում ես իզմերը չպետք է լինեն, մարդիկ մտածում են, որ քաղաքական գաղափարներն է ընդհանրապես շղթում կամ քաղաքականության մեջ գաղափարական բաղադրիչը։ Ոչ, իզմերը այն դասական իմաստով, որ եկել են մեզ մոտ, որոնք ասենք արհեստական բաներ են, դրանք բաժանումներ են ի վերջո, եւ հենց այդ իզմերն են հաճախ նպաստում, որ այդ արտաքին գործակալների կռիվը այսպես մի հատ բան ստանա, էլի գաղափարական պայքարի շղարշ։ Ոչ, գաղափարները քաղաքական պետք է տարբեր են այդ իզմեր կոչվածից։ Քաղաքական գաղափարը պետք է սեփական երկրի սեփական քաղաքական process-ի փորձերից ձևակերպվի, հա, օրինակի համար եթե մենք վերցնենք Հայաստանի պատմությունը, անկախ Հայաստանի պատմությունը, մեր քաղաքական բնական գաղափարը, ես օրինակ դա կոչում եմ ազգային դեմոկրատիզմ, որտեղ մեր մոտ միշտ այդ երկու տարը եղել են միասին։ Հակադրության մեջ են արհեստականորեն փորձում ներքաշել։ Իսկ երբ որ դրանք իրար հակադրվում են, ասենք մեկը ազգային հակադրում է դեմոկրատականին եւ դեմոկրատականը հակադրում է ազգայինին, դա արդեն հայկական չի, դա արդեն դրսի ազդեցություններն են գալիս, որտեղ դրսի համար դրանք հակադիր են, Հայաստանի համար դրանք շատ բնական սինթեզի մեջ են։ Շարժման մասին եք ստամենայինի ասում։ Օրինակի համար, բայց ընդհանրապես մեր ամբողջ անկախության պատմությունը տեսեք կառուցված է այսպես հրապարակային շարժումների շուրջ։ Մեր մոտ երբեք գրեթե մի տարի չի անցել, որ ասենք հրապարակային ինչ որ ընդդիմադիր ժողովրդական ներդրում շատերը այլասերվել են։ Նաև միգուցե այդ գաղափարներին չհամապատասխանելու պատճառով։ Համենայնդեպս տեսեք, այլասերվել է, չգիտեմ ինչքանով կարող ենք ասել այլասերվել, բայց երբ որ այդ շարժումները իրենք հենց իրենց փորձից չեն ձևակերպում այո գաղափարախոսություն, այլ որպես գաղափարախոսություն իդեոլոգիա վերցնում են ինչ որ դրսից բերված գաղափարները, հա դրանք չեն աշխատում։ Ու Ղարաբաղյան շարժումը իրայությամբ ազգային դեմոկրատական շարժում էր, բայց հետագայում սկսեց ինքն իրեն գիտակցել որպես զուտ լիբերալ շարժում։ Եվ այդ դեպքում ինքը նաև իշխանությունից ձեռքեց, որտեղ ինքը իրայությամբ այդպեսին չէր։ Ես ուզում եմ մեր զրույցի սկզբին վերադառնալ, պարոն Տեր-Աբրահամյան, երբ խոսում ենք կներեք քաղաքացիական պայմանագիրը, ինքը իրայությամբ եթե իրեն ճիշտ է գիտակցում, ինքը ազգային դեմոկրատական է։ Եթե ինքը սկսի բաժանումներ դրա մեջ դնել կամ ավելի շեշտի մեկը կամ մյուսը, ինքը նույն ճակատագրի կարժանանա։ Մի հատ պետք է վերաթերթել այդ կուսակցության կանոնադրությունը տեսնել, թե իրենք իրենց կարևոր չի են լիրքավորում։ Այն ինչը որ գրած է, կարևոր չի, կարևորը այն ինչը որ կյանքի process-ի մեջ դրսևորվում է, որովհետև գրած շատ բան կարաս գրես։ Դուք դինաս իրականում ինչա որպես դրսևորում։ Երբ մենք խոսում ենք զրույցի սկզբում հեղափոխության իդեալներ, ինչը կարող է կյանքի կոչվել, ինչը ոչ, ժողովուրդը ի վերջո հեղափոխություն արեց այդ երկակի իրականության դեմ ապստամբելով, չէ՞։ Մեզ մի բան ասվում էր, մենք բոլորովին այլ բան ենք տեսնում։ Չեն բաժանում ընտրակաշարք ասում են իշխանությունը, մենք բոլորս տեսնում ենք, որ բաժանում են։ Սերժ Սարգսյանը ասում էր, չեմ առաջադրվի, բայց գնաց վարչապետ։ Այդ պարզունակ պրիմիտիվ խաբեությունը եւ ստախոսությունը ինչու է այսօր շարունակում գործող իշխանությունը։ Օրինակ Հայկ Մարությանը։ Ինչու են ստում, եթե նրանք չունեն դրա հիմքը, այսինքն դա նրանց պետք չէ, իրենք առանց դրա ունեն շատ մեծ քվե։ Եվ տարբեր իրավիճակներ են լինում, երբ իրենք ստում են, լավ իմանալով, որ ժողովուրդը չի հավատալու իրենց ասացի։ Տեսեք, երկու հարց տվեցիք էլի, մեկը ասենց ընդհանուր հարցը, մեկը մասնավոր։ Ժողովրդի մասով ամեն դեպքում ասեմ, երբ որ ասում ենք ժողովուրդը արեց կամ ժողովուրդը չարեց, ժողովուրդը ամեն դեպքում առաջնորդվում է իր այսպես բնազդ բառը, որ ասում են մարդիկ մեկ-մեկ մտածում են վատ բան եմ ասում, չէ, առողջ բնազդով թեկուզ մեր ժողովուրդը միշտ էլ իր առողջ բնազդով է առաջնորդվում, բայց
այդ բնազդային, ասենք, sense ասած բաների ձևակերպումը որպես գիտակցված նպատակներ, դա արդեն վերնախավերի գործն է, եւ մտավորական վերնախավերի եւ քաղաքական վերնախավերի, այսինքն այն ինչը որ ժողովուրդը անում է, պետք է իր ձևակերպումը ստանա տեսական արդեն այդ մակարդակում, այդ մեր մոտ հաճախ տեղի չունենում, հա, հիմա ասենք ժողովուրդը արեց հեղափոխություն, բայց դրանից հետո արդյոք մենք նստել ենք ձևակերպել ենք այն նպատակները, որոնք այդ բնազդային կամ չգիտեմ առողջ բնազդային գործողության, ոնց որ թե չենք անընդհատ մենք վերագրում ենք հետո այդ ժողովրդական շարժումներին ինչ որ նպատակներ, որոնց ձևակերպումները հասկանալի չի թե որտեղից են գալիս։ Հասկանում եք, ասենք ես չգիտեմ արդյոք հայ ժողովուրդը օրինակ հեղափոխությունը արել է օրինակի համար եմ ասում, որպեսզի դպրոցներում ուրեմն հայոց եկեղեցու պատմության այդ դասընթացը հանվի։ Այդպիսի նպատակ ասենք ձևակերպվել է այն ժամանակ, որովհետեւ մեկը ասել է ժողովրդին, որ սրա համար եմ անում հեղափոխություն, կամ ժողովուրդը ինքը այդ ձևի պատգամ տվել է կամ կարող էր տալ։ Պարզ է որ ոչ, չէ, բայց այն ինչը որ իրականում ձևակերպվել է, ասենք արդարության պահանջը եւ այլն, դա որպես ասենք, չգիտեմ, եւ տեսություն եւ մեխանիզմ պետք է ձևակերպվի եւ հասկանալի դառնա, հա, որպեսզի այդ ժողովրդական շարժումները իրական արդյունք տան, այլ ոչ թե անընդհատ լինեն եւ հետո տենց օդի մեջ կախվեն։ Հիմա ինչ վերաբերում է Հայկ Մարությանին, ես ճիշտը որ ասեմ, մեկ օրինակ եմ ասում, ընդհանրապես գիտեք որ էլի մասնավոր օրինակն է։ Ես այդքան շատ չեմ հասցրել հիմա խորանալ այդ թեմայի մանրամասների մեջ, մի բան կարող եմ զարմանալով ասեմ, ես քաղաքական եմ, էլի նայում, ասենք մի քիչ այդ բովանդակային հարցերը իմ համար միշտ չի որ այդքան կարող են։ Քաղաքական առումով ես մի բան եմ տեսնում, շատ զարմանալի եւ տարբեր կողմերից միավորում կա այս պահին այդ ոնց որ Հայկ Մարությանի դեմ եւ իմ համար համենայնդեպս այս process-ի մեջ ամենահետաքրքիրը դա է, նույնիսկ ոչ թե Հայկ Մարությանի առանցքան իշխանության ներսից եք տեսնում, չէ՞։ Ահա բավականին տարօրինակ տեղերից, ասենք այդ թվում ձեր ասած տարբեր արտաքին, ասենք ազդեցության տակ գտնվող, ասենք ոնց որ խմբերից շատ տարօրինակ միավորում կա, այսպես այդ որը չկար կամ չէր երևում դրա միտումը եւ ինձ մի քիչ կասկածելի է էլի կներեք որ ասենք այդ բոլոր խմբերի մղումները որ այդքան ազնիվ են եւ հենց իրենք ուղակի պարզապես այն մտածել են Հայկ Մարությանը այսինչ վատ բան արեց եկեք ես ավելի շատ ստեղ ինչ որ զուտ հոտառությամբ ավելի կազմակերպված բանի սցենար եմ տեսնում որ ինչ որ մի պատճառով ոչ թե Հայկ Մարությանն է նույնիսկ այստեղ խնդիրը Երևանի այդ քաղաքապետի պաշտոնի հետ կապված որը կարևոր դիրք է իշխանական համակարգում շատ տարբեր խմբեր իրարից միգուցե տարբեր շատ տարօրինակ կերպով ուզում են ինչ-որ հարց լուծել այդտեղ ես այդ եմ տեսնում բայց սա զուտ շատ նախնական եմ ասում եթե անգամ քաղաքապետի աթոռի կռվախնձորը թողնենք այդ պայքարը աթոռակռիվը դա է կարևորը չէ դա ի վերջո վերջնանապատակն է բայց խնդիրը այստեղ ո՞րն է պարոն Տեր-Աբրահամյան որ իշխանական տարբեր շրջանակներ պարբերաբար ակնհայտ սուտը փորձում են ներկայացնել կամ ցանկալին փորձում են ներկայացնել իբրև ճշմարտություն այն դեպքում կոնկրետ ինչ նկատունեք անկեղծ եղել են այդպիսի դեպքեր ցուցանիշներ վիճակագրական կոմիտեի ասենք ներգաղթի ցուցանիշներ տնտեսության ցուցանիշներ տնտեսական հեղափոխության եւ այլն այն ամեն ինչը մեր արտնին կյանքում չի երևում պետք չէ ներկայացնել իբրև արդեն եղած հենց այդ սխալն էր գործում նախկին իշխանությունը ինչու է գործողը շարունակում բայց ես այդ գործնական օրինակները այդքան լավ չեմ հասկանում սես թե հենց այո ցանկացած իշխանության մեջ էլ այդ լուրջ խնդիր է դառնում որովհետեւ մարդիկ դառնում են իշխանություն եւ միգուցե շատերի մոտ այդ գայթակղությունը բարձրանում է եւ կորցնում են կապը իրականության հետ այստեղ հասարակության խնդիրն է որ միշտ քննադատությամբ ոնց որ այդ բանը պահի էլի շունչը պահի որպեսզի մարդիկ իրոք չկորցնեն կապը իրականության հետ սա իսկականից լուրջ հոգեբանական խնդիր է բայց կոնկրետ այս քաղաքապետի հետ կապված այս ամեն դեպքում խորհուրդ կտայի մի քիչ ավելի ուշադիր հետևենք տեսնենք թե իրականում սրա տակ ինչ քաղաքական շահեր են եւ ինչ քաղաքական process-ներ են դա վկայում է իշխանության թուլության մասին երբ նաեւ իշխանության ներսից կարող է ոռոգվել նման պայքար իշխանության ես այնց ոնց որ հարցազրույցի սկզբում էլ ասացի որ կա խնդիր որ ես այդքան էլ լավ չեմ տեսնում այո որ իշխող միասնական թիմ կա այո մեծ հաշվով անկախ ամեն ինչից իշխող թիմը այս բանին կամ պետք է ամբողջությամբ եւ լիարժեք պաշտպանի Հայկ Մարությանի կամ եթե չի ուզում պաշտպանի բաց դրա մասին ասի որ մենք հրաժարվում ենք Շնորհակալ եմ զրույցի համար խնդրեմ դարձի այսօր ՕրաԽնդիրի ներքաղաքական հիմնարարցերը հյուրընկալել է պատմաբան հրապարակախոս Հրանտ Տեր-Աբրահամյանին հաջողություն